Ես այժմ պիտի ներկայացնեմ բոլորին եւ հոմենեմենի մեծ ընտանիքին 2011-12 թվի դիպար հոմենեմենականին։ Կխնդրեմ նախքան իր կենսագրությունը կարդալը, խնդրեմ իրանից ինքը մոտենա ինձի, եղբայր Ռուբիկ Գուրջյան, խնդրեմ։ Ուրեմն եղբայր Ռուբիկ Գուրջյանին, ովքեր որ ճանաչում են, լավ գիտեմ, որ իրեն համար ուզենանք հոմենից խոսալու համար էջել կարելի է լցնել, բայց ամփոփ ձևով ես իրեն պիտի ներկայացնեմ բոլորին։ Եղբայր Ռուբեն Գուրջյանը ծնած է հունիս 1942 թվին Իրանում, Քերմանշահ քաղաքում։ Շատ երիտասարդ տարիքում նա փոխադրվում է Թեհրան եւ շարունակում է իր ուսումը Քուշեշ Դավթյան ազգային վարժարանում։ 10 տարեկանից անդամագրում է Թեհրանի Արարատ մշակութային կազմակերպության որպես սկաուտ, ուր իր նվիրված աշխատանքների բերումով հասած է մինչև կազմակերպության կենտրոնական վարչության անդամի պաշտոն։ 24 տարեկանում ամուսնանում է իր կյանքի ընկերոջ ծաղիկի հետ եւ բախտավորվում է երկու զավակով՝ Մհեր եւ Սեպու, որոնք հոմենեմեն Արարատ մասնաճյուղի հիմնադրության օրեն մասնակցում են այդ մասնաճյուղի որպես անդամ։ Մհերը այժմ ամուսնացած է հոմենեմենի Սան Ֆերնանդոյի մասնաճյուղի անդամ Քաթրին Սարաֆյանին եւ բախտավորված է Ավետիսի ծնունդով։ 1974-ին եղբայրը Թեհրանի Արարատ կազմակերպության կողմից մասնակցում է Լիբանանում, Լիբանանի մեջ Բեյրութում տեղի ունեցած Հոմենեմենի համագաղութային կառույցի հիմնադիր ժողովին, որուն ներկա էին Հոմենեմենի միավորներ աշխարհի բոլոր 4 կողմեն։ 1977-ին եղբայրը հաստատվում է Ամերիկյան Միացյալ Նահանգների Գլենդել քաղաքը, և 1978 թվին 8 այլ սկաուտների հետ միասնաբար հիմնեցին Հոմենեմենի Արարատ մասնաճյուղը։ Եղբայրը 6 տարի եղավ այդ մասնաճյուղի ատենապետը և այդ 6 տարվա ընթացքում կազմեց բազմաթիվ մարզական և սկաուտական խմբեր։ Եվ այդ 6 տարում աճեցրեց այդ 8 հոգի անդամը մինչև 1000 հոգի։ Եղբայրը նաև անդամակցած է երկու շրջան Ամերիկյան Միացյալ Նահանգների Հոմենեմենի շրջանային վարչության։ Եվ նաև ծառայել է մեր համայնքի Սուրբ Աստվածածին եկեղեցու 4 տարի որպես հոգեբարձու և 4 տարի որպես երեսփոխա։ 1997 թվին Արարատ մասնաճյուղի վարչությունը, գնահատելով եղբայր գործունեությունը, նրան արժանանում է մասնաճյուղի երկրորդ տիպար անդամը կոչումին։ Ես հույսով եմ, որ բավականի փոխանցած լինեմ ձեզի և կխնդրեմ եղբայրը, եթե ունի որևէ մի բան փոխանցելու, մեր հոմենեմենականներին այժմ իրեն առիթը դրվի։ Շնորհակալ եմ։ Սիրելի քույրեր և եղբայրներ, այսօր մեր մարզական մրցույթների բացման օրն է։ Որպես հոմենեմենական մեկ մաղթանք ունեմ մեր մարզիկ մարզկուհիներին։ Սիրելի քույրեր, եղբայրներ, մենք այստեղ միայն խաղում ենք։ Մենք այստեղ միայն հոմենեմենական մարզիկ ենք և ոչ գլադիատորներ։ Մեր նպատակը անպայմանորեն հաղթել, ինչ գնով, թե խփելով, ջարդելով, անկարգապահությամբ չէ։ Մեր նպատակը պարզապես
մեր քույր եղբայրների հետ ծանոթանալը եւ խաղալն է։ Մյուս պատգամս մեր ծնողներին է։ Սիրելի ծնողներ, պետք չէ որ մեր երեխաներին խրախուսենք ամեն գնով հաղթել։ Խրախուսենք խաղալ, գալ հոմետմեն, ծանոթանալ իրենց քույրերի եղբայրների հետ։ Բայց ոչ ամեն գնով հաղթել։ Հոմեցմենի պատգամը այդ է։ Մեծ ընտանիք ենք, քույրեր ենք եւ եղբայրներ ենք, եւ պիտի իրար սիրենք եւ իրարու հետ միասին ապրենք։ Ես հաջողություն եմ մաղթում մեր 36-րդ Նավասարդյան մարզախաղերի բոլոր մասնակիցներին ու նաեւ դիտորդներին, եւ մաղթում եմ, որ առավել Հոմեցմենի ոգին զարգանա եւ ամրանա մեր մեջ։ Շնորհակալություն։ Այժմ բեմ կհրավիրենք արժանապատի Տերնարեկ ավագ քահանապեհլի Վանյանին, որը օրտնե 36-րդ Նավասարդյան խաղերու ջահը։ Սիրելի քույրեր եղբայրներ, ծնողներ եւ հոմենտմենի հավատավոր ընտանիքի անդամներ, անհուն ուրախությամբ այսօր բաժնից կդառնամ ցեզի հետ Հոմենտմենի 36-րդ մարզախաղերու փառատոնի այս բացման հանդիսության։ Իսկապես որ նախանցելի երևույթ մնե այս մեր հայկական ցանկին մեջ, Հոմենտմենը որպես հարազատ զավակը իր ժողովրդին ավասիկ կներգայանա ավազներու վրա դարաբաց այն սերունդին զավակներով, որոնք գյանք ստեղծեցին եւ գյանքը փոխանցեցին իրենց զավակներուն, եւ այսօր թուք ծեր զավակներուն մեջ են գտեսնեք այն մեր բոլոր նահատակներուն հոգիները, որոնք մերան, սակայն գյանք տվին մեզ բոլորիս։ Հոմենտմենը եղավ ընտանիք մը, որ գերդեց հայ մանուկը հայ օրեն մեծնալու, հայ օրեն ապրելու եւ որպես դիվար քաղաքացի ապրելու այս աշխարհի ոյը մեկ տարածքի մեջ, ուր գյանք հաստատած է։ Եվ իսկապես, երբ որ գտեսնեմ շուրջս սկաուտներ, մարզիկներ, Գաբրիմ այն վարգյանները, եւ ետ գտարնամ 40 տարիներ, տեսնելով որ իսկապես Հոմենտմենը գա եւ կմնա եւ պիտի մնա հավիտյան, այնքան ադեմ որ մեր հայ ժողովուրդը քոյություն ունի, այս ուրախ հարիթով հանուն թեմիս պարեչան առաջնորդ բարձրաշնորհ մուշեղ արքիպիսկոպոս Մարդիրոսյանի գուկան փոխանցելու շնորհավորություններս, մաղթելով 36-րդ Նավասարդյան խաղերու այս բացման
ղեկավար մարմիններուն իմաստնավորի շրջանային վարչության, մասնաճյուղերու վարչությանց, ծնողներու եւ հարագից բոլոր գործագից մարմիններու եւ հավատավոր լծագիցներու, որոնք իրենց ժամանակը կդրամատրեն այս խաղերու հաջողության եւ փառվոք ավարտման համար։ Աստված օրհնեցես, Աստված օրհնե հոմենդմենի մեզ ընտանիքը, որ միշտ պատնեշի վրա գեցած է հայը հայ բահելու, հայը հայ օրեն ապրեցնելու։ Աբրիկ, սկաուտներ, արենուշներ, կայլիկներ, մրջնիկներ, մարզիկ, մարզիկուհիներ եւ թուք սիրելի ներկաներ, Աստված իր ամբողջ ողորմությունը դա ձեր վրա, որպես գիտագիտ հայեր, մեծնեք ձեր զավակները, մեծնեք հայ ժողովրդին համար եւ մեր սիրելի հայրենիքին համար։ Օրհնյալը լակ բոլորդ։ Այժմ կխնդրենք ոտքի, որ աղոթքը կատարենք։ Սուրբ խաչի վստահաչես սու գզդեր սու ապրգես ձեզ մեզի մեղաց և գեսուսե շնորի ողորմկյանյուրո ամբենագալ դեր աստված մեր գեսու է ողորմյա, բահբանի չէ ույ սավադացելոս Քրիստոս աստված մեր, բահյա, բահբանյա և օրդնյա, ըս հոմենտմենի մեզ ընդանիքս, ըս մասնաջուղերս, կետրոնական վարչությունս, շրջանայան վարչությունս, ըս կայլիկ արենուշս, սկաուդս եւ մարզիկ մարզիկուհիս եւ ներկա ժողովուրդս եւ ծնողս, ընտովանյա սուպ եւ պատվական խաչի մտքով խաղաղությամբ, փրկյա ազատյա հերևելի եւ աներով թշնամույն, արժանավոր Յակոբությամբ փառրոս քեզ ընդխոր եւ ընսրփոք վույն, այժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիդենից, ամեն։ Ահավասիկ այն անմարդ շահը, որ մեզի փոխանցված է տարիներ շարունակ, ահավասիկ այսօր եւս կփոխանցվի ապակայի մեր սերունդին, որ անոնք այլ շարունակեն իրենց այս աշխարհանքը բարձր պահելով հոմենդմենի անունը։ Շնորհակալություն։ Այժմ պիտի կատարի մարզիկի երթումը եղբայր Արին Փեզեշկյան Գլենդելի Արարատ մասնաճյուղից։ Հոմենդմենի Նավասարդյան 36-րդ մարզախաղերուն մասնակցող բոլոր մարզիկ մարզիկուհիներու անունով պատվուս վրա կխոստանամ մարզախաղերու ընթացքին ցուցաբերել հոմենդմենականի մաքուր կեցվածք եւ ընկերական անկեղծ ոգի, համագործակցիլ բոլորին հետ, հնազանդիլ մարզախաղերու օրենքներուն եւ հոմենդմենի կանոնագրին, միշտ հավատարի մնալ հոմենդմենի բարձրացիր, բարձրացուր նշանաբանին։ Այժմ կհրավիրենք հոմենդմենի Արևմտյան Միացյալ Նահանգներու շրջանային վարչության ադենաբեդ եղբայր Գառնիկ Աբրահամյանը, որ իր սրտին խոսքը փոխանցե։ Շնորհակալություն։ Սրտիս խոսքը եւ ինչու՞ չնաեւ շրջանային վարչության խոսքը։ Խնդրեմ շրջանային վարչության բոլոր անդամները ներկայանան իմ կողմից, որտեղ իրենց խոսքն էլ է։